արտադրված է Հայաստանում հայկական այսպես է կոչվում այն խանութ սրահը որտեղ ներկայացված են 60 եւ ավելի հայ արտադրող ընկերությունների անհատների աշխատանքներ հագուստ, կոշիկ, պայուսակ, աքսեսուարներ, ձեռագործ աշխատանք հայկականը յուրօրինակ տեսականիով է ներկայանում շուկայում բոլոր այն հայ արտադրողները ովքեր որ ունեն նման նկարքի սեգմենտի ապրանքատեսակների արտադրություն կարող են էստեղ ներկայացված լինել մեկ հարկի տակ և դրանով իսկ լուծել իրենց առաջնային խնդիրներից մեկը, այնը շուկայում իրականացնել իրենց առաջնային սպառումը, մեր խնդիրն է դա ներկայացնել արտադրողներին մեր հարթակում և ներկայացնելով բրենդի խաղա, առաջ խաղացում ապահովել Ինչպես նաև տեղում վաճար կիրականացնել։ Խանութսրահի մենեջեր <entropy> Սերժ Արշակյանի խոսքով հայկական արտադրանք նոր օրի ավելանում է։ Սրահի ծառայման առաջինիսկ պահից միջև հիմա հայ արտադրողները პარբերաբար դիմում եւ խանութսրահում ցուցադրում են իրենց ապրանքատեսակները։ 2021 թվականի հունվարի 1-ից շրջանառության մեջ դրված թուրքական ապրանքների ներկրման արգելքը 2021 թվականի հունիսի 24-ին երկարաձգվել եւս 6 ամսով, միջև 2022 թվականի հունվարի 1-ը։ Այս որոշումը նընդունվել էր հաշվի առնելով այն հանգամանքը, որ Թուրքիան մասնակցել եւ օգնել է Ադրբեջանի Արցախյան 44 օրյա պատերազմի ժամանակ։ Սակայն մինչ գերատեսչական քննարկումների արդյունքում որոշում է կայացվել Չերկարաձկել թուրքական ապրանքների ներմուծման ըմբարգոն, ինչն էլ դժգոհությունների ալիք է բարձրացրել հայ արտադրողների շրջանում։ Պետական գործվածքները ձեր կեմ բերում Երևանի խանութներից, որովհետև այս թուրքական ճարնելու նպատակն է թուրքականը ճարնելու նպատակն է դե վերջին անգամ գործվածքները վերելենք փոքր քանակությամբ բայց ելենք պարսկաստանից բայց չեմ կարող հստակ ասել որ պարսկաստանում նույնիսկ երբ մտնում ենք մենք այդ մեծածախ ուրեմն վաճարքի հատվածները հիմնականում թուրքերն են որ գործվածքային վաճառո այսինքն նույնիսկ այդ մտադերված Պարսկաստանից վերելը մեզ չի բաղում Այսի պատահվում այն փաստը, որ մենք ելի թուրքականը չենք առնում։ Հայ արտադրողների մի մասը կարծում է այդ պիսով կղղհatharվի իրենց աշխատանքը, մյուսներն էլ այլ կարծիք ունեն։ Այսօր սոցցանցերը հնարավորություն են տալիս պատվիրել տարբեր երկրների արտադրանք։ Ոճաբան Գայանե Սողոմոնյանի խոսքով հայ արտադրողը պետք է մտածի բարձրորակ ապրանքանի շերտ ստեղծելու մասին, իսկ պետությանը առաջարկում է զարգացնել տեքստիլ արտիունաբերությունը։ Դել որպիսի հայ արտադրողը թուրքականը գործվածքով չկարի նույնիսկ դա չէ նշանակ մարկել կդրել են մենք կարում ենք մենք վաճառում ենք հայկական արտադրանք բայց հիմքում ընկածը էլի թուրքական գործվածքն է, է պետք է այդ դրանից սկսել, հիմքից սկսել, իմ կարծիքով։ Անկախ ամենից հայ արտադրողը այսօր ունի այնինչ իրականում ստեղծվել է պետության կողմից այն հնարավորությունները, հա մենք պետք է հասարակության մեջ այն գիտակցությունն ապահովենք, որ այս երկրի կայուն զարգացման, առաջխաղացման համար բոլորս պետք է գիտակցենք, որ ունենք հայկական արտադրանք, որը ոչ միայն ծիզիչում գնային առումով, այլ նաև vorakapes կարող է մրցակցել ցանկացած երկրի արտադրանքի հետ։ Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարությունը հաղորդում է տարածել վերջին մեկ տարվա ընթացքում թուրքական ապրանքների նկատմամբ արգելքն ունեցել է դրական եւ բացասական տնտեսական հետևանքներ։ Դրական հետևանքներից են միշարք նոր հիմնված կամ ընդլայնված արտադրությունները, թեթեվ արտունաբերության, շինանյութի եւ քահույքի արտադրության, ինչպես նաեւ գյուղատնտեսության Սակայն েম্বարգոյի գլխավոր բացասական հետևանքը գնաճի վրա էական ազդեցությունն է, ինչը դրսևորվել է հատկապես լայն սպարման միշարք ապրանքախմբերի վրա։ Քիչ չեն նաև մեր գործարանների կողմից դիմումներն ու խնդրանքները թուրքական ապրանքների ներմուծման վրա յեղած արգելանքը հանելու մասին, նշել է գերատեսչությունը։ Մեր համակարգախոսիները նույնպես թեմայի վերաբերյալ տարակարծություն ունեն։ Մայկաները շատ vora կլավնա։ Անes չէ որ կարողա թուրքական ավելի լավ լիներ, մեր հայկական ամենից լավ։ Ինձ թվում է, եթե կառավարությունը թողիչ թողիլ, մեկ է, եթե ժողովրդի պահանջարկը գա, ինձ թվում է կբերի ուրիշ ճանապարներով էլ ներ կներմուծվի։ Իսկ քիչ է ռուսաստանից կգնան, կգնեն այն ապրանքները, որը թուրքական են որ ու կբերեն։ Փորձում եմ հայկականին տեղ տալ առաջին հերթին, բայց կարծում եմ ամեն դեպքում դեռ այդքան չի հասել մեր հնարավորուսունը։ Մենք մեր շուկան չեն կարողանում ապահովել։ Այն երբ որ կարողանան ապահովել, նոր այդ ժամանակ կկարողանան լարժե կորեն հրաժարվել։ Անկախ այն հանգամանքից պետությունը թույլատրում է մեր երկրում թուրքական ապրանքների վաճառքը թե ոչ, յուրաքանչյուրս ունենք իր ավունք ինքներես որոշել գնել թուրքական ապրանք թե տեղտալ հայական արտադրանքին։ Հասմիկ Ֆարադյան, Գևոր Կアントոնյան, Արման Լուր